我向你好，特别要问一下，你想对方来自上报方面的问题？以前说他们不要参与报告，你有啥子想跟我们一个搞跟我们的前台部门的这样两个搞？这个搞的小学生，当你到了这边，你帮忙的，你也来搞好多，让他们辛苦的搞，我可以搞到非常多方面跟我们的路。好了，早晨那个报告在你们那边已经完成了，我们考虑时间以前好，再不也不应该跟他们说，怕那个俺那个搞的客户不专业，就算俺比较不，因为我可以搞比较，其他的都把事搞到这水准。Hiç korkutucunları kaldırır, hiç korkutucunları kaldırır. Ya da çok ağzını kırmıyor. Sen bu fırınçan dedi ki, bu bucağların maalesef çıkar. Burada neçe bir tane korkutucunlar, bu ne? Ben kaldırlar var, yoksa ki destek sahasına neyse de kaldırmazsa, lavanı bu bir tane korkutucan gelmem lazım. Շնորհակալություն, անցյալ տարվանից սկսած մենք օրինակ հավելյալ միջոցներ բաշխեցինք մեր ենթակա մի քանի ոչ միայն ենթակա հոգեկան առողջության կենտրոններին, որոնց շնորհիվ նրանք կարողացան որոշակի բարելավել սանիտարահիգիենիկ պայմանները, դրանք հիմնականում սանհանգույցներին էր վերաբերվում մի քանի բժշկական կենտրոնների։ Իսկ գլոբալ առումով մենք նախատեսել ենք օրինակ մյուս տարվա պետական բյուջեի հայտի մեջ հոգեբուժությանը հատկացվող ֆինանսավորման մեծացում։ Երկրորդը, մենք ուղղակիորեն հետևում ենք մեր ենթակա հոգեկան առողջության կենտրոնների տնտեսական, ֆինանսատնտեսական վիճակին, որպեսզի հասկանան, կարողանան իրենք այսօր իրենց ունեցած ֆինանսական միջոցներով որոշակի բարելավումներ անեն, եւ կարող եմ ասել, որ առնվազն այս կենտրոնում եւ Սևանի հոգեբուժարանում, որի անունը ի դեպելի շուտով կփոխեն, կդարձնենք հոգեկան առողջության կենտրոն, որպեսզի այդ խարանից եւ ստիգմայից հեռանանք, տեղի են ունենում բարելավումներ հենց հիվանդների, պացիենտների պահպանման պայմանների, սննդի, հագուստի եւ նաեւ մյուս մասով, որպես վերաբերմունքի առումով, զբոսանքի ժամերի առումով, այդ վայրերի առումով, հոգեթերապիայի տարբեր նոր մեթոդների ներդրման առումով, արտ-թերապիա, երաժշտական թերապիա եւ այլն։ Նաև մի գլոբալ բան եմ ուզում ասել, հիմա քննարկվում է համաշխարհային բանկի հետ նոր վարկային ծրագիր, որի մեծ կոմպոնենտներից մեկը լինելու է հոգեբուժությունը, այսինքն մենք շատ ենք կարևորում mental health-ը, այսինքն հոգեկան առողջությունը, ընդհանրապես աշխարհում հիմա ասվում է, որ ու մենք միանում ենք այդ կոչին, չկա առողջություն առանց հոգեկան առողջության, այսինքն մենք պետք է սրանով շատ զբաղվենք, հայեցակարգային առումով կարծում եմ գնում ենք դեպի համայնքային հոգեկան առողջության զարգացման եւ ոչ թե այս հաստատությունների միայն զարգացման, եւ որ բազմաթիվ պացիենտներ իրենց բուժումը եւ հսկողությունը կստանան իրենց տանը, մոտիկ իրենց տանը, հոգեկան առողջության համայնքային կենտրոններում, ստանալով իրենց դեղորայքը, միգուցե նաև փոքր տիպիկ հաստատություններ կառուցվեն, որպեսզի այդ մեծ հաստատություններ չփահենք, այսինքն գնում ենք դեպի էլի առաջնային օղակ, այսպես կոչված առաջնային պահպանում, եւ ոչ թե այդ պացիենտներին մեկուսացնելու, իրենցից հեռու մնալու քաղաքականությանը։ Հուսով եմ այդ նոր մեծ պրոյեկտը կլինի, ու դրա շրջանակներում թե կապիտալ վերանորոգման աշխատանքներ կնախատեսվեն նման մեծ հաստատություն, եւ թե նոր համայնքային կենտրոնների կառուցում կնախատեսվի։ Բռնության դեպքերի մասով մենք ինքներս հետևողական ենք լինում, այնքանով որ անձնակազմի հետ աշխատում ենք, որպեսզի նման դեպքեր չլինեն, գումարած արձագանքում ենք, եթե լինում են, չենք թաքցնում միանշանակ, եթե նախինում նման պրակտիկա եղել է, որպեսզի եթե կան, այսինքն չարամտորեն բռնություն գործադրողներ, նրանք պատժվեն օրենքի ողջ խստությամբ, իսկ ընդհանրապես ուզում եմ հիշենք, որ հոգեբուժության մեջ հիվանդի նկատմամբ ուժ գործադրելը երբեմն անհրաժեշտ է լինում հենց հիվանդի առողջությունը պահպանելու տեսանկյունից, պետքա տարբերենք բռնությունը ուժ գործադրելով նրան հանգստացնելուց, որովհետև սպեցիֆիկայից, այսինքն ոլորտի, երբ որ նրան բռնում են, պարկացնում են, երբեմն կապում են, իհարկե խուսափում ենք նրան դեպքերից այնքանով, որքանով որ փորձում ենք դեղորայքային ճիշտ կորեկցիայով չթողնել, որպեսզի պացիենտների մոտ լինեն նման էքսեսներ, որ մենք էլ ուժ գործադրենք, իսկ մնացածի մասով ասացի, մարդու իրավունքների պաշտպան հետ շատ լավ համագործակցում ենք, այս հաստատությունների դռները միշտ բաց են նրանց համար, ստեղ են շատ հաճախ այցելում, Սևանի հոգեբուժարանն են հաճախ այցելում, նաև Ավան, ու կարծում եմ, որ հենց այդ նույն համագործակցային ոգով պետքա գնանք առաջ, այսինքն մենք բուժական խնամքի մասով, մարդու իրավունքների պաշտպանը իր մասով, եթե կարիք կա արդեն իրավական համակարգի միջամտություն, նրանք էլ իրենց մասով։ Նախ այդ այս պահին կորուստի առողջապահության որոշում կա, թե ոչ, սկսած այս դժ հաստատությունում
հարազատների ու բուժանձնակազմի միջև հնարավոր կորուպցիոն համագործակցությունից մինչև նախարարության աշխատակազմ։ Կորուպցիա կա թե չկա, այդ հարցը հաճախ բոլոր նախարարներին տրվում է։ Ես նայել եմ իմ կոլեգա մի քանի նախարարներին տրված հարցերին ու լսել եմ հետևյալ պատասխաններ. Առողջապահության ոլորտում կորուպցիա չկա։ Եվ կամ մեկ ուրիշը, մենք բացառում ենք, որ առողջապահության ոլորտում կա կորուպցիա։ Ես չեմ բացառում, որ առողջապահության ոլորտում կա կոռուպցիա, բայց հաճախ նաև բնութագրում եմ այդ տերմինի իմաստը։ Եթե մենք խոսում ենք ապօրինի եկամուտների մասին, բուժհաստատությունը վերցվող, ու դա համարում ենք կոռուպցիա, ապա դա կա։ Ես ինքս չեմ համարում դա կոռուպցիա, ես համարում եմ ապօրինի եկամուտ, որը էլի պետք է չլինի, բայց ամեն դեպքում դա ապօրինի եկամուտ է, որ բժիշկը հայցում է պացիենտից, պացիենտի բարեկամից եւ այլն։ Եթե գնում ենք մի քիչ ավելի վերև, եթե խոսքը պետական կառավարման ապարատում եղած կոռուպցիայի մասն է, ես կարող եմ ասել, որ մենք ամեն ինչ անում ենք, որ դա չլինի։ Մեր մոտ դեռ վերջի իրադարձությունները ցույց տվեցին մեր նախարարության, որ 100% չի հաջողվել, բայց մեր քայլերը միայն այդ ուղղությամբ են։ Միշտ ասել եմ, որ մեր գործոնը որպես առողջապահության նախարարություն ֆինանսների բաշխման առումով պետք է բացառենք, ընդհանրապես մենք դի դուրս գանք, մենք այնպես ֆունկցիա չպետք է ունենանք, մենք չպետք է փող բաժանենք։ Հիմա բաժանում ենք դժբախտաբար ապահովագրության ներդրման շնորհիվ, երբ որ կլինի հետ վճարային համակարգ եւ բուժհաստատությունները կվճարվեն իրենց մատուցած ծառայությունների դիմաց, այդ ժամանակ մարդու գործոնը մաքսիմալ նվազ կլինի եւ հետեւաբար ռիսկերն են նվազ կլինեն։ Իհարկե, ասում եմ, կոռուպցիայի դեմ պայքարում են երկու ֆրոնտով՝ կանխարգելում համակարգերի ներդրման միջոցով եւ պատժում, երբ որ այդ դեպքերը արձանագրվում են։ Պատժումն էլ է մի քիչ կանխարգելում, բայց մենք չենք սպասում դեպք լինի պատժվի, որ կանխարգել են, մենք փորձում ենք համակարգեր ներդնել։ Օրինակ նույն պետ պատվերի բաշխման այս տարվա տակ բավական տրամաբանություն ա դրվել, պացիենտների քանակ, աշխարհագրական դիրք, համահարթեցում, որպիսի ու բազմաթիվ մարդիկ դժգոհ են իհարկե դրանից աղել, որտեղ իրանք անհիմն շատ են փող ստացած աղել։ Անհիմն շատ փող ստացողներ եղել են, մեծ հիմնարկներ են աղել, որոնք որ օրինակ նույն Սուրբ Գրիգոր Լուսավորիչը, հա, անհիմն շատ է ստացել, այս տարի քիչ ա ստացել, ու չէ, միայն չէ, օրինակ նույն պերինատալոգիայի կենտրոնը հայտնի, որը որ ներգրաված էր միջադեպեջ, ինքն էլ է քիչ փող ստացած եղել, որտեղ մենք համահարթեցում ենք արել իրա տիպ, իրա նման կենտրոնների միջև, այսինքն եթե կա օրինակ 3 խոշոր կենտրոն, որոնք որ մոտավորապես նույն ծավալի ծառայություններ են մատուցում եւ ունեն մոտավորապես նույն ծավալի մասնագիտական ներուժ, մահճակալային կարողությունը, իրանք պետք է մոտավորապես նույն գումարները ստանան, որտեղ մարդիկ դիմում են համաչափ այդ կենտրոններ, բայց երբ որ մեկը ավել է ստացած լինում, ստացվում է որ ինչ որ բանի համար է ավել ստացած լինում, ու մենք փորձել ենք համահարթեցնել ապօրինի եկամուտների մասով է վերադառնում, այդ շատ կարևոր է, տեսեք։ Օրինակ առաջնային օղակում ինչպես ենք նաև դրա դեմ պայքարում աշխատավարձի բարձացումը, որտեղ բժիշկ ոչ մի բժիշկ հաճույք չի ստանում 5000 դրամ իր գրպանը դնելուց։ Իրանք ուզում են այդ 5000-ը, 10000-ը կամ 50000-ը օրինական ամեն ամիս ստանան իրենց աշխատավարձի հետ։ Ու մեր խնդիրն աստեղ այդ ամեն ինչը տեղափոխել օրինական դաշտ։ Պետ պատվերի շրջանակում մատուցող ծառայությունների համար դա հստակ գների սահմանումն է այդ ծառայությունների համար, որ այս տարի օրինակ 230000 հոգու համար մենք ունեցանք, 230000-ի համար որ ասում ենք բարելավված փաթեթ, դրանք այնպիսի գներով ծառայություններ են, վիրահատություններ, ստացիոնար ծառայություններ, դիագնոստիկ ծառայություններ, որոնց գները այնքան լավն է, որ բուժհաստատությունը կարող է իր բժիշկին պատշաճ վարձատրել եւ բժիշկը կարիք չի ունենալու հավելյալ գումար ակնկալելու։ Ու նույնը մենք անելու ենք մյուս տարվա բյուջետային հայտով, մենք արդեն հիմա դրանով զբաղվում ենք ավելի շատ թվով մարդկանց համար, ելի մի քանի 100000 հոգու համար։ Ու եթե ստացվի մեր ամբողջ ցանկությունը, այսինքն իրագործել բյուջետային հայտի, մենք մյուս տարի պետ պատվերով բուժվող հիվանդների բոլորի գները այնքան կբարձրացնենք, որ որևէ մեկը իրանցից գումար չպետք է ուզի։ Այս դեպքում, երբ որ ուզեն, դա ես կհամարեմ խիստ, այսինքն ծանր հանցագործություն, որտեղ ինքը միևնույնն է ստանալու իր նորմալ գումարը։ Նույնը օրինակ առաջնային օղակում աշխատավարձի բարձրացումներ, որ արեցին։ Այս դեպքում
կար, թե քանի հոգի է բարձրացել, բայց նշված չի, թե 200%-ով նշած։ Դա շատ հարաբերական է, որտեղ եթե բժիշկը չէ, այնտեղ դրույքաչափով է բարձրացած, եթե 180 000 ԱԵՀ դրույքաչափը, գումարը 30%, բայց դրույքաչափը բնակիչների թվով է հաշվարկվում, այսինքն եթե բժիշկ ունի 500 բնակիչ ու ինքը ստանում է 50 000 դրամ, գումարը 30%, բայց եթե ինքը ունի 2500 բնակիչ եւ ստանում է 250 000 դրամ, գումարը դրան 30%։ Մենք բժիշկներ ունենք այդ թվում եւ Երևանում առաջնային օղակում, որ 400-400 000 դրամ մաքուր աշխատավարձ են ստանում, գյուղերում շատ ավելի շատ ունենք։ Ու ես կարող եմ ասել, որ գոնե առաջնային օղակի մակարդակում ես այդ հարցը միջնաժամկետ կտրվածքով համարում եմ լուծված, ու մենք հիմա ուշադրությունը դարձնելու ենք մի փոքր նաև հիվանդանոցային օղակի վրա։